Այս դիրքապահների ցիկունքում առաջամուղն է հարավային ուղությամ սահմանին ամենամոտ Արցախյան բնակավայրը Թուֆենկյան հիմնադրամը 2004-ի ծիվեր այստեղ արդեն 20 տոնն է կառուցել մարտաշատ հավաքի արիթը եւս 6 նոր առանձնատների շինարարության ավարտն է ծրագիրն իրականացվել է Արցախի Հանրապետության կառավարության Թուֆենկյան հիմնադրամի եւ Արցախ ֆոնդ կազմակերպության միացյալ նահանգների մասշտաճուղի համաֆինանսավորմամբ այս տարածքը ունի շատ կարեւոր ռազմավարական նշանակություն մնացյալ ցյուղերի հետ է գապնվում արաշնակ գիձի մոտ եւ այդ տեղի բնակիչները այդ առումով իրենց այս այս տեղի այս շրջանի SQ-ի աճեցմամբ, զարգացմամբ նաեւ նբաստում են այս գիձի բանուգությանը, աշխատ աշխատունակությանը Նորակառույց առանձնատների բանալիները գյուղի նոր բնակիշներին հանձնեցին Արցախ ժամանակ Սերժ Թանկյանը, Արսենե Խանջանը, Ատոմեգոյանն ու Էրիկ Նազարյանը։ Երկրի ղեկավարը շրջեց ցուցանոթացավ բնակարաներում ստեղծված պայմաններին։ Սիլվա Ստեփանյանը վարձած բնակարանը վերապրում։ Այդտեղ միսիոնակի մեջ են 7 հոգի։ Այստեղ արդեն լավ էլ է։ Բնակարանամուտ տոնողներին կենցաղային տեխնիկան կառավարությունն է տրամադրելու Սիլվայի ամուսնուն տնամերձն է հետաձգում ծրագրում է Այգի Հիանալի է Բեռնաս ամենիջ։ Ավարտական դասարանում մեկ առաջին դասարանում 12 աշակերտ ունեցող դպրոցը նոր դասարանների քարիք ունի խոստացան կլինի։ Հիմա մենակ գլխավորը դպրոցում 4 դասարան ավելացնելու ծրագիրն է եւ բուժկետի կառուցումը։ Առաջամուղի առանձնատների թիվը կկրկնապատկվի 25-ից հասնելով 50-ի։ Նորեր Հովսեփյան Մերուջան Հայրապետյան ժամ լրատվական։